Նուր քարտը շարունակում է անակնկալներ մատուցել իր հաճախորդներին ու քարտապաններին։ 365 օր Նուր քարտի հետ Նուր քարտ կուտակային ծրագրի և Բիլայնի համատեղ ակցիայի 100 լավագույն մասնակիցներն այսօր ստացել են շահումային ֆոնդով նախատեսված նվերները։ Անսպասելի շահում ունեցա, մաղթում եմ բոլոր մասնակիցներին շահումներ։ Ակցիայի մասնակից Նուր քարտի քարտապանները Բիլայն Նուր սակագնային փաթեթի շրջանակում յուրաքանչյուր ամիս պետք է առնվազն 500 դրամի չափով գնումներ կատարեն և անկանխիկ գործարքներ իրականացնեն Նուր քարտի 5 և ավելի գործընկերներից։ Մասնակիցները յուրաքանչյուր անկանխիկ վճարումից կուտակում են բոնուս միավորներ և ծախսած յուրաքանչյուր 100 դրամի դիմաց ստանում են 1 միավոր։ Մասնակցությունը ի ուրախություն մեզ բավականին ակտիվ էր և մեր ակցիայի շրջանակներում ուղղակի ընդամենը 100 մասնակցի ենք պարգևատրելու, սակայն իրականում դրանք ավելի շատ էին։ Հույս ունեմ, որ հաջորդ հարյուրյակը կլինեն այլ մասնակիցներ ևս, ովքեր որ կստանան արժեքավոր նվերներ մեզանից։ Мы делаем всё, чтобы нашим Մենք անում ենք ամեն ինչ, որ մեր բաժանորդների համար առավել պարզ և հարմար լինի։ Իսկ Նուր քարտի հետ գործակցությունը մեր բաժանորդների համար շփումը դարձնում է ոչ միայն պարզ և հարմար, այլ շահավետ։ 365 օր Նուր քարտի հետ ակցիան տևելու է 1 տարի և եռամսյակը մեկ ամփոփվելու է։ Կընտրվեն 9 լավագույն մասնակիցները այս 4 եռամսյակի արդյունքներում, որոնք կստանան ուղևորություն Իտալիա, Պրագա և Դուբայ, ինչպես նաև նորագույն սերնդի հեռուստացույցներ և սմարթֆոններ։ Նուր քարտն այսօր ամփոփել է նաև ուղևորություն Նուր քարտի հետ ակցիայի արդյունքները։ Ակցիայի մասնակիցները հունիսի 25-ից մինչև օգոստոսի 25-ը ընկած ժամանակահատվածում Նուր քարտի գործընկեր տուրիստական կազմակերպություններից որևէ մեկից պետք է Նուր քարտով ուղևորատոմս կամ տուրիստական փաթեթ գնեին։ Նվերները լինելու է Mastercard Նուր քարտ Gold Premium դասի քարտը, որի վրա լինելու է 100 000 դրամ Նուր քարտի կողմից որպես նվեր, ինչպես նաև Նուր Beeline նոր 043 կոդով Gold հեռախոսահամար All in One ցանկացած սակագնային փաթեթներից որևէ մեկը։ Արթուր Հակոբյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։